Իմ հազարամյակների պատմության մի տարին էլ ավարտվեց։ Այսքան բուռն տարի վաղուց չէի ունեցել։ Դե 2013-ը սկսեցի ու անցկացրի ընտրելով։ Ընտրելու մեջ էլի հույս դրեցի, ոգևորվեցի, փոխելու շանս տեսա, բայց փաստորեն դեռ այդքան էլ պատրաստ չէի։ Եղավ այնպես, ինչպես որ միշտ։ Իսկ ես ուրիշ կերպ էի նախատեսել։ Դրանից հետո ահագին փողոցում մնացի, փորձեցի իմ ասածը տեղ հասցնել, բայց բարդ էր, չհասա։ Հետո փորձեցի մի քիչ ավելի փոքր մասշտաբով ընտրել։ Ժողովուրդ եմ էլի, մեկ էլ տեսար այս անգամ լավ ստացվի, բայց ապարդյուն։ Քաղաքում էլ ծառաներ փոխել հնարավոր չեղավ։ Ծառաներից չփոխեցի, բայց ինքս ինձ ահագին փոփոխությունների ենթարկեցի։ Ահագին պակասեցի, մասնիկներից շատերը 2013-ին հույսը կտրեցին ու գնացին։ Ես էլ շարունակեցի աղքատանալ, գրպաններից ծակերն ավելի մեծացան։ Աշխատանք էլ չեղավ ու մնացի պարապ։ Այս տարի ինձ աջ ու ձախ արեցին, իրենք էլ չկողմնորոշվեցին, թե որն է ճիշտ, ու գնացին հնի հետևից։ Դե ահագին երկար ես խոսում էի եվրոպացիների հետ, ասում էի, որ բան չմնաց, հեսա գալիս եմ ձեզ մոտ։ Իրենք էլ ինձ ինչ-որ բաներ էին առաջարկում, բայց չէ, ծառաները որոշեցին, որ ինձ Եվրոպա պետք չի, հյուսիսից լավը չկա։ 70 տարի համոզվել եմ, չէ՞ դրանում։ 2013-ին կասկածներս ու բողոքներս իրական տեսք ստացան։ Պարզվեց, որ գլխավոր ծառաս մութ գործերի մեջ է, ինձ էլ մի բերան բան չի ասում։ Պարզվեց, որ մշակույթս ու պատմությունս էլ չեն կարող պաշտպանել, ուղղակի ծառաներս անզոր են։ Պարզվեց նաև, որ ինձ տարիներով խաբել են, չեն ասել, որ այդ մենակ ինձ է թվում, թե ես էժան եմ տաքանում։ Իրականում ես պարտք էի կուտակում, ու պարտքի տակից դուրս գալը բարդ էր, անկախությանս մի ամբողջ հատված նստեց։ Բայց ես չնստեցի։ Այս տարի իմ շատ մասնիկներ ոտքի կանգնեցին, ասացին, որ ժամանակն է, վերջ, ազատ ապրելու պահը եկել է։ Դուրս եկա փողոց ու ասացի, որ ես կարող եմ քայլել, բայց ակների վրա թանկ չեմ գնա։ Ակների դեմն առա ու ասացի, որ օրենք խախտել չկա, իմ արևը փակել չեք կարող։ Մասնիկներիցս մեկն էլ չդիմացավ, կրակներ վառեց ու իր ձևով պայքարեց։ Ինձ էլ մտածելու տեղ թողեց։ Այս ամենը մնաց 2013-ում, հիմա արդեն նոր էջ է դիմացս դրված, թե ինչպես կգրվի այդ էջի վրա կախված է ինձնից, էլ ոչ մեկի վրա հույսս չեմ դնում, արևմուտք, հյուսիս, հարավ, իմ հարցերի լուծողը ես եմ, ծառաներիս խոստումներից էլ հույսս կտրելու եմ, ինքս ինձ տված խոստումներն երևի ավելի իրական կլիներ։ Խոսք եմ տալիս, բերանս չեմ փակի, ոչ էլ աչքերս։ 2014-ին ինձ հաղթանակներ եմ մաղթում, ուժ ու համբերություն, խաղաղության ու պայքարի տարի է լինելու։ Շնորհավոր նոր տարի։